Հուլիսի 6-ին Ալիևը ունեցել է բավականին ագրեսիվ հայտարություն մի հիվանդանոցի, կարծեմ ռազմական հիվանդանոցի բացման հետ կապված, որտեղ որ խոսելով կորոնավիրուսի մասին նաև չգիտեմ ինչու խոսեց Հայաստանի մասին, իրենց հնարավորությունների մասին, և եղել է նաև իրենց պաշտպանության նախարարի անհետետ հայտարությունը, որ ինքը հանձնարականներ կտան ռազմական և ռազմական իրենց օղակներին Հայաստանի սահմաններում, որ նրանք իրականացնեն իրենց նախագահի ասացները։ Ալիևը մի կողմից հայտարություն է անում, դժգոհություն է հայտնում Մինսկի խմբի և բանակցային փուլի հետ կապված, բայց մյուս կողմից օֆիցիալ ձևով շարունակում է բանակցային փուլի մասնակից լինել։ Ինձ թվում է, որ այստեղից բխում է, որ այս հայտարարությունները ինքանում է ներքին լսարանի համար, այլ ոչ թե Մինսկի խմբի համար։